Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք ուշադրության կենտրոնում պահել Հայաստանում եւ Արցախում կատարվող ցանկացած իրադարձություն, իսկ այսօր կզրուցենք մեդիա փորձագետ Նաիրի Հոխիկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հոխիկյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Սյունիքի մարզի շուրնուխ եւ Կապան ավտոճանապարհը փակ է։ Մենք ի վիճակի ենք որևէ բան անել այս գործում եւ արդյոք մեր բանակը պատրաստ է գործողությունների, իսկ քաղաքական ղեկավարությունը պատրաստ է այդ գործողություններն առաջնորդել։ Բանակը միշտ կարող է բան անել, միշտ կարող է կոնկրետ գործողություն անել երկրի սահմանները, երկրի անվտանգությունը պաշտպանելու համար։ Բայց եթե կա քաղաքական որոշում եւ բանակին արգելվում է կոնկրետ գործողություն անել, բանակը բնականաբար չի կարող անել այդ գործողությունը։ Ես ձեզ մի օրինակ բերեմ։ Այս տարի 21 թվականի մարտի սկզբին, հիշում եք, ադրբեջանական եւ թուրքական զորքերը մոտեցել էին Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի սահմանին, այն այսպես կոչված անկլավների մոտակայքում, Սոֆուլու, Բարխուդարլա, այդ ադրբեջանական չի, երբեմնի ադրբեջանաբնակ գյուղերի մոտակայքում էին։ Ինչ արեց քաղաքական ղեկավարությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ? Ոչինչ։ Նրա պատգամավորացուներից մեկը, նույն Վահե Ղալումյան անունով, հայտարարում էր, որ գիտեք, մենք պիտի այդ անկլավները հանձնենք Ադրբեջանին, փոխանակենք եւ այլն։ Հիշում եք, տարբեր նմանատիպ ինչ-որ անլուրջ հայտարարություններ արվել են։ Բայց ինչ արեց բանակը այդ ժամանակ? Այն ժամանակ գլխավոր շտաբի պետը Ունիկ Գասպարյաններ, իսկ Տավուշի մարզում բանակի հրամանատարը, որպես այդպիսին, Խաչատուրովն էր։ Բանակը նախ շատ արագ բերվեց մարտական պատրաստության վիճակի, կանգնեց այդ հատվածում, գումարած, քանի որ Հայաստանը եւ Ռուսաստանը ունեն դաշնակցային պայմանագրեր, հրավիրեց ռուս զինվորականությանը այդ տարածքում հերթապահություն անելու, եթե դուք դաշնակից եք, ապա բարի եղեք կատարել ձեր դաշնակցային պարտավորությունները։ Տավուշի մարզ գնաց մոտ 500 ռուս զինվորական, դրոշ դրեցին եւ այլն, բայց ռուս զինվորականների ներկայությունը զուտ խորհրդանշական բնույթ էր կրում։ Իրականում հայ զինվորականներն էին սահմանը պահում եւ այստեղ հաստացի կանխեցին ադրբեջանա-թուրքական ագրեսիան Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի նկատմամբ։ Ինչու այս օրինակը բերեցի։ Սա վառ օրինակ է, երբ որ հայկական բանակը իր գործողությունը, իր պարտականությունն է կատարում, չնայելով քաղաքական իշխանության ապիկարությանը։ Այսօր մեր զինվորականությունը չի անում այդ բանը, զորքը չի անում, որովհետև ես չգիտեմ պատճառները։ Գուցե բանակի ղեկավարությունը չունի, օրինակ գլխավոր շտաբի պետը, ով է, ինչ է իրենից ներկայացնում, մարդ, որը տարբեր ժամանակներում ձախողել է, մարդ, որը ընդհանրապես եւ 16 թվականին է ձախողել, եւ 20 թվականին, մարդ, ով խոսքը Արտակ Դավթյանի մասին է, մարդ, ով միայն նահանջներով է հայտնի, պարզ է, որ բանակը այսօր իր պարտքը չի կատարում, բայց կարող է կատարել եւ պետք է կատարի, որովհետեւ Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ ոտնձգություն է եղել եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, նկատի ունեմ Որոտան, Շուրնուխ եւ մնացած բնակավայրերի բնակիչները, Բարձրավան, Կարմրաքար, Եղեգ, այս եւ այլ մի շարք մոտ 1 տասնյակ բնակավայրերի բնակիչները փաստացի զրկվել են արտաքին աշխարհի հետ նորմալ կապից։ Որոտան եւ Շուրնուխ գյուղերի բնակիչները ընդհանրապես որևէ կապ չեն կարողանում ունենալ արտաքին աշխարհի հետ։ Այս ընթացքում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը տարբեր հայտարարություններով է հանդես գալիս, նշելով, որ եթե Հայաստանը չի կարող պաշտպանել իրեն, ապա նա չի կարող անկախ պետություն լինել, կամ վերջերս ձեր գրառումներից մեկում էի կանրադարձել, որ օգոստոսի 26-ին Իլհամ Ալիևն ասել էր, որ եթե պատերազմը չկանգնեցվեր, ապա Ադրբեջանը լուրջ կորուստներ կունենար։ Իսկ այսօր Ադրբեջանը փակել է Հայաստանում Կապան տանող ճանապարհը, սա ինչ է նշանակում ըստ ձեզ։ Ադրբեջանցիները ընդհանրապես թուրքական մտածողությունը, քանի որ նրանք են, չէ՞, թուրք, թուրքական մտածողությունը, քանի որ իրենք նաև գայլի, այսպես ոհմակային մտածողություն են։ Իսկ ինչ է գայլը։ Գայլը, երբ դու փորձում ես փախչել, վախենում ես իրենից, նա սկսում է ավելի ու ավելի հարձակվել իր ոհմակով։ Երբ մենակ է մնում, խեղճանում է։ Գայլին, երբ մեկ անգամ դու խփում ես, նա սկսում է փախչել։ Հիմա սա այդ նույն երևույթն է։
Ադրբեջանը պատերազմի վերջին փուլում արդեն այնքան էր հյուծված, 2020 թվականի նոյեմբեր ամսին այնքան էր հյուծված, որ եթե մենք դիմադրեինք եւս մեկ շաբաթ, մի քանի օր, իսկ մենք դիմադրում էինք, իդեպ, նոյեմբերի 9-ի երեկոյան հայկական բանակը, ես կադրեր ունեմ, դուք էլ եք վստահաբար տեսել, որ գրողում էր Շուշիի վրա եւ գնում էր Շուշին վերցնելու։ Բայց մեկ էլ հանկարծ ինչ է լինում, հանկարծ իմանում են մարդիկ, Շուշին գրոհող հայ զինվորները իմանում են, որ Շուշին փաստաթղթով հանձնված է Ադրբեջանին։ Այո, Ադրբեջանը արդեն գնում էր կոտրվելու ճանապարով, եւ եթե մենք եւս 3-4 օր դիմադրեինք Ադրբեջանին, ապա սկսվելու էր հակահարցակում եւ մենք մեկը մյուսի հետևից ազատագրելու էինք Արցախի այն տարածքները, որոնք թշնամին գրավել էր։ Գիտեք, եթե մենք մի փոքր ռետրոսպեկտ անենք, հետադարձ հայաց կատարենք, մինչեւ 1992 թվականը Ադրբեջանը Արցախի մեծ մասը գրավել էր, մեծ մասը Մարտակերտն էր գրավել։ Այդ ո՞նց եղավ, որ հայերը չհանձնվեցին այն ժամանակ, Արցախի մեծ մասը գրաված թշնամուն կարողացան հետ շպրտել, մի բան էլ ավելի շատ առաջ գնալ։ Կախված էր դա հրամանատարական կազմից։ Կախված էր հրամանատարությունից եւ կախված էր քաղաքական որոշումներից։ Ես հիշում եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հաճախ հրամաններ էր տալիս այս կամ այն բնակավայրը չվերցնել, բայց տեղի հրամանատարությունը, քաղաքական ղեկավարությունը Արցախի Հայաստանի Հանրապետության Վազգեն Սարգսյանը չէր ենթարկվում, չէ՞, Լևոն Տեր-Պետրոսյանը։ Հիմա այս դեպքում, քանի որ շատ ավելի խելացի գտնվեցին այսօրվա Հայաստանի իշխանությունները, նախորոք այնպես արեցին, որ բոլոր չենթարկվող, պոտենցիալ չենթարկվող քաղաքական եւ ռազմական ղեկավարները պարալիզացվեն, չկարողանան գործել, զրկվեն գործելու հնարավորությունից եւ սկսեցին հանձնել։ Սա է ամբողջ խնդիրը, սա է։ Եվ այո, եթե Ալիևը 3 խոստովանեց, օգոստոսի 26-ին խոստովանեց, եթե նոյեմբերի 9-ին Նիկոլ Փաշինյանը չստորագրեր այդ հայտարարակ հայտարարությունը, ապա իրենք շատ ավելի մեծ կորուստներ կունենային, եւ չի բացառում, որ ամեն ինչ այնպես չէր ավարտվի, ինչպես հիմա ավարտվեց։ Պարոն Հոխիկյան, միջև հայտնի ստորագրությունը, նույն ինքը նոյեմբերի 9-ը, մենք հնարավորություն ունենք Արցախի հյուսիսային շրջանում առաջ գնալ, ավելի բարվոք դիրքեր զբաղեցնել եւ այսօր չունենայինք այն, ինչ ունենք, այսինքն կկարողանայինք ավելի լավ իրավիճակում հայտնվել հետպատերազմական ընթացքում, քան այսօր ենք։ Տեսեք, պատերազմի ժամանակ Արցախի հյուսիսային հատվածում արդեն երկրորդ փուլից սկսած, հոկտեմբերի կեսից սկսած, Քարվաճարի, Մարտակերտի, եղնիկների ուղղությամբ ադրբեջանցները առանձնապես լուրջ մարտեր չէին մղում, որովհետև լուրջ զորք էլ չունային, եւ իրենց ունեցած վերջին զինտեխնիկան տեղափոխել էին հարավ։ Հետևաբար, եթե լիներ ճիշտ ռազմական մարտավարություն, ապա մերոնք կարող էին, իհարկե կարող էին, մյուս կողմից էլ իրենք հարցակում գործեին, Մարտակերտի ուղությամբ գնային կամ Քարվաճարի ուղությամբ, եւ լախ չգնային, գնային դեպի Գանձակ, գնային դեպի Գետաշեն, ամբողջ այդ Շահումյանի շրջանը հանգիստ կարող էին վերցնել։ Այն խոսակցությունները, որ Շահումյանի շրջանը, Գետաշեն եւ այլն դատարկված են, դրանք ուղղակի խոսակցություն չէին, իրականում փախչում էին Գանձակից, ինչպես Նիկոլ Փաշինյանն է սիրում ասել, Գյանջայից, շատ-շատերը, գրեթե 150 000 մարդ փախել էր ադրբեջանցի։ Եվ ինչպես առաջին պատերազմի ժամանակ, մենք գիտենք, որ դատարկված էր այն ժամանակվա Կիրովաբադ, գիտեք, այդպես էր կոչվում, դատարկված էր, եւ մերոնք կարող էին առանց մեկ կրակոցի գնալ վերցնել Գանձակը, այնպես էլ հիմա կարող էին գնալ վերցնել մեկ կրակոցով, երկու կրակոցով։ Բայց նորից եմ կրկնում, այդ ամեն ինչը կախված էր նրանից, թե ովքեր են քաղաքական եւ ռազմական ղեկավարները։ Արցախի կյանքի ճանապարհը նույն ինքը Բերձորի 5 կիլոմետրանոց ճանապարհն է։ Պարոն Հոխիկյան, գիտենք, որ բնակիչների մեծ մասը արդեն հետ է վերադարձել, հիմա ինչ իրավիճակ է այնտեղ, մարդիկ արդյոք կարողանում են հարմարվել։ Գիտեք, 5 կիլոմետր լայնությունն է, որոշ տեղերում ավելին է, քան 5 կիլոմետրը, եւ մոտ 20 կիլոմետր էլ երկարությունն է ճանապարհի։ Անցնում է Աղավնո, Բերձոր բնակավայրերի միջով կամ մոտով, Բերձորի միջով է անցնում, Աղավնոյի անմիջապես կողքով է անցնում,
մի փոքր վերևում էլ էլի մեզ է մնացել ներքին Սուս գյուղը։ Այսինքն այս երեք բնակավայրերն են, որ այսպես կոչված Լաչինի միջանցքում են, որ հայկական են մնացել, չեն հանձնվել թշնամուն։ Ներքին Սուսում 3-4 ընտանիք է ապրում, որոնք համառորեն մնում են իրենց բնակավայրում։ Բերձորում մոտ 200 մարդ է հիմա ապրում, այն էլ երկար տևական պայքարի շնորհիվ հնարավոր եղավ մարդկանց համոզել և նաև Արցախի իշխանություններին համոզել, որ պետք է տեր կանգնել այդ մարդկանց, ինչքան էլ որ ադրբեջանցներն ասեն, որ Բերձորը պիտի տանք իրենց, ինչքան էլ ռուս խաղաղապահներն ասեն, որ իրենց համար ցանկալի չի, որ հայերն ապրեն այնտեղ, թող իրենք ասում են, ռուսներն ասում են, մի 100 հոգի ապրի, մեծ հաշվով հասկանում եմ ինչու, որ իրենց սպասարկեն, հա։ Բայց մենք հասանք նրան, որ սկսեցին Բերձորում բնակիչները, հայ բնակիչները շատանալ։ Այլ հարց է Աղավնոն։ Աղավնոյի դեպքում դա արժանապատվության վառ օրինակ է։ Մարդիկ ոչ միայն չփախան Աղավնոյից, իհարկե եղան փախչողներ, բայց հիմնականում ոչ միայն չփախան այնտեղից, այլև պաշտպանեցին Աղավնոն։ Պատերազմից հետո պատկերացնում եք, դպրոցը Աղավնոյի վերանորոգել են, շատ գեղեցիկ դպրոց է։ Գումարած դրան, Աղավնոյում հիմա նաև վերաբնակեցվում են պատերազմի հետևանքով անտուն մնացած Շուշիի, Հադրութի, Հարակից բնակավայրերի մեր հայրենակիցները։ Այսինքն Աղավնոն վերազարթոնքի վառ օրինակ է։ Ինչպիսի վիճակում են հոգեբանական առումով։ Ծանր, որովհետև մարդիկ անորոշության մեջ են։ Մարդիկ մարդկանց հետ ոչ Հայաստանի Հանրապետության, ոչ Արցախի իշխանությունը բաց տեքստով չի խոսում, որ գիտեք, մենք այս քան տարի դժվարություն ենք ունենալու, չգիտեմ, 2 տարի դժվարությունների միջով ենք անցնելու, բայց հետո այսպես է լինելու, կամ օրինակ մենք չենք լինելու, կամ լինելու ենք, լավ է լինելու, ոչինչ չեն ասում։ Բացառիկ 1-2 պաշտոնյաներ են Արցախում, որ խոսում են, Հայաստանի Հանրապետությունում ոչ ոք չի խոսում այդ մարդկանց հետ։ Եվ բնական է, որ անորոշությունը շատ ավելի վատ բան է, քան վատ հայտարարությունները։ Ընդհանրապես Քաշաթաղի, Արցախի Քաշաթաղի շրջանի բնակիչները շատ ծանր վիճակում են, որովհետև նրանք 2 անգամ են փաստորեն տեղահանվում։ Նրանք նախկինում Հայաստանի Հանրապետությունից տեղափոխվել են Քաշաթաղի շրջան, վերաբնակեցվել են այնտեղ մեծ խոստումներով, մարդիկ թողել են իրենց ամբողջ ունեցվածքը, գնացել են այնտեղ, և հանկարծ հիմա մարդկանց ասում են՝ դուրս եկեք։ Դուրս են եկել մարդիկ, իրենց տները ունեցվածքը հանձնվել է Ադրբեջանին։ Եվ պարզ է, չէ՞, որ այս մարդիկ պիտի ասեն՝ մեզ փոխհատուցում տվեք։ Փոխհատուցումը չնչին գումարներ են։ Երկար տևական պայքարից հետո կառավարությունը համաձայնեց յուրաքանչյուր ընտանիքին տալ 10 միլիոն դրամ, մոտ 20,000 դոլար, որպեսզի բնակարան գնեն իրենց համար։ Բայց դա շատ քիչ է։ Ավելին, դա ոչ արդյունավետ քայլ է, որովհետև կարող են այդ գումարը տալ, մարդիկ բնակարան չգնեն, հետո ծախսեն, հետո ասեն՝ էլի տվեք, և այսպես շարունակ, և գնան ասենք փախստականի կարգավիճակ ստանան, գնան եվրոպաներ և այլն, ասեն՝ Հայաստանում մենք փախստական ենք։ Ես օրինակ մեկ այլ տարբերակ էի առաջարկում, որ պետք չէ մարդկանց փող տալ, պետք է մարդկանց կոնկրետ բնակարան տալ Արցախում։ Մարդիկ որոշել են, չէ՞, գնալ Արցախում ապրել։ Իսկ ինչու հիմա այդ մարդկանց բնակարան չեք տալիս Արցախում։ Այն, որ Հադրութից, Շուշիից տեղահանվածներին տալիս եք տներ, չէ՞, հերթով, Քաշաթաղի շրջանի, Քարվաճառի շրջանի բնակիչներին էլ տներ տվեք, թող մարդիկ շարունակեն հաստատված մնալ Արցախում, և վաղ թե ուշ այս մարդիկ ի վերջո, երբ որ մենք ազատագրենք Քարվաճառը և Քաշաթաղը, այդ մարդիկ նորից կվերադառնան իրենց տներ։ Չպետք է մարդկանց անջատել հայրենի հողից։ Իսկ այն, որ Քաշաթաղը, Քարվաճառը ազատագրվելու է, ես կասկած չունեմ։ Ավելին ասեմ ձեզ, հենց հիմա ադրբեջանցները ահավոր վախեցած են, որ ցանկացած ժամանակ, հատկապես ձմռանը, մենք կարող ենք Քարվաճառը օրինակ ազատագրել, որովհետև մեզնից առավելագույնը մեկ շաբաթ է պահանջվելու, որ Քարվաճառում մսաղաց սարքենք ադրբեջանցիների համար։ Օմարի բարձունքը փակվում է, ներքևից նրանք մտնել չեն կարող, եթե մենք ուղակի Լաչինի միջանց կոչվածը փակենք, մնում են 4 կողմից շրջափակված, և ինչ է տեղի ունենալու, մենք սկսելու ենք պարզապես ջարդել նրանց, կամ իրենք հանձնվում են, մենք միջանցք ենք տալիս, իրենք թողնում, գնում են այդտեղից։ Ցանկացած ժամանակ դա մեզ համար խնդիր չէ։
որովհետև ռազմավարական բոլոր առումներով մենք ավելի հարմար դիրքում ենք, մնում է ընդամենը ազգային, ազգանվեր իշխանություն ունենանք, որ այդ ամեն ինչը կհասկանա։ Պարոն Հոխիկյան, անկլավների թեման ձեր հիմնական ուսումնասիրություններից մեկն է, անգամ վերջերս նկարահանել էիք ռեպորտաժ Տիգրանաշենի հետ կապված, արդյոք Հայաստանում գտնվող անկլավները, որոնք որ պատմական Հայաստանի մի մաս են կազմում, սակայն որոշ ժամանակ գտնվել են Ադրբեջանի կազմում, և օրինակ Ադրբեջանում արդեն կրկին պատմական հող արծվաշենը հավասարազոր են, և արդյոք այժմ պետք է տեղի ունենա դեմարկացիա և դելիմիտացիա, և ինչքանով է այն անհրաժեշտ։ Փոխանակում, եթե նկատի ունեք, ասենք, մենք հրաժարվենք Արծվաշենից, իրենք էլ հրաժարվեն, օրինակ, Տիգրանաշենից, թե մենք իրենց տանք Տիգրանաշենը, իրենք մեզ տան Արծվաշենը։ Երկու տարբերակն էլ կարող ենք։ Երկու տարբերակն էլ վատ է, որովհետև այսպես թե այնպես մենք ազատագրել ենք Տիգրանաշենը, Տիգրանաշենը կամ Տավուշի մարզի մի քանի բնակավայրերը, դրանք բուն հայկական բնակավայրեր են։ Հիմա եթե ինչ-որ մեկը գա ձեր տանը մի տարի ապրի, արդյոք դա նշանակելու է, որ այդ ձեր տունը այդ մարդուն է պատկանում, նրա պատմական նախնիների տունն է։ Ոչ։ Ես Տիգրանաշենի մասին փոքրիկ հաղորդում պատրաստեցի այն բանից ելնելով, որ Հայաստանի կառավարության որոշմամբ 2019 թվականի հուլիսին նորոգվել էր Երասխից մինչև Վայոց ձորի մարս այդ միջպետական ճանապարհը, և ընդամենը այդ 4 կիլոմետր հատվածը բաց էին թողել։ Ձեզ համար կասկածելի չի, ինչու են բաց թողել այդ հատվածը։ Եթե այդքան նորոգել են, ի՞նչն է պատճառը, որ այդ 4 կիլոմետրը բաց են թողել։ Եվ երբ որ Google-ի այդ GPS քարտեզով նայում է, սանտիմետր սանտիմետր համապատասխանում է այսպես կոչված անկլավին։ Ես կարծում եմ, որ որևէ անկլավային հարց չպիտի քննարկվի, որովհետև դա Ադրբեջանի շահերից է բխում։ Ինչ վերաբերում է սահմանազատում և սահմանագծում երևույթներին, ապա դա Ադրբեջանի երազանքն է։ Մենք, մեր իշխանությունը, հասարակությունը բնականաբար պարտավոր չէ այդ մասին հասկանալ և իմանալ։ Մեր իշխանությունը կամ չի հասկանում, կամ հայ չի, այստեղով հայ չի, ոչ թե արյունով։ Տեսեք, մենք խոսում ենք, չէ, որ Կարսի Մոսկվայի պայմանագրի 100 ամյակն է 21 թվականին այս տարի, մարդը 16-ին նշում էինք, ով տեսեք Մոսկվայի պայմանագիր, շուտով 100 տարին լրացավ, Թուրքիան մեզ է վերադարձնելու մեր պատմական տարածքներ, հիշում եք ինչպեսի այսպես բան էր, հեքիաթային իրավիճակ էր, հիմա էլ վստահ եմ, հոկտեմբերին է նմանատիպ խոսակցություն լինելու Կարսի պայմանագրի հետ կապված, լրանում է, վստահեցնում եմ, մի քանի օրից կսկսվի արդեն, հոկտեմբերին, Կարսի հոկտեմբերի 13-ին, Կարսի պայմանագիր և այլն և այլն, հայտնի հիմար կայքերը կսկսեն ասել, շոկային, շուտով Էրդողանը մեզ կհանձնի Կարս քաղաքը, տեսեք Նիկոլ Փաշինյանը ինչ հրաշալի բան արեց, ծիծաղելի է, չէ, բայց իրականում այս երկու պայմանագրերը միջազգային իրավունքի տեսանկյունից ոչինչ են, եթե Հայաստանի Հանրապետությունը այս պահին սահմանագծման և սահմանազատման պայմանագիր չկնքի Ադրբեջանի հետ։ Հենց մենք այդ հայտնի սահմանագծում և սահմանազատում, կամ ինչպես դուք ասեցիք, այդ դժվար բարերը դելիմիտացիա և դեմարկացիա արեցին, հետևաբար Հայաստանը պաշտոնապես ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ԽՍՀՄ սահմաններով, իսկ այդ մասին ազգային ժողովում հիշում եք, ԿՊ-ի պատգամավոր հայտնի գործարար, իրենք ասում ենք օլիգարխ չի, լավ օլիգարխ չի, Խաչատուր Սուքիասյանը ասաց, աշխարը մեզ պարտադրում է, որ մենք պիտի սովետական քարտեզներով, այսինքն Արցախն էլ է սովետական քարտեզներով Ադրբեջանի մեջ, դուք այդքան սրիկա եք, որ դուք տալիս եք, համաձայնում եք ամեն ինչ տալ, միայն թե աշխարը ձեզ ասի, հա եկեք բիզնես արեք այստեղ։ Վերադառնալով ձեր հարցին, եթե Հայաստանը դելիմիտացիայի և դեմարկացիայի պայմանագիր կնքեց, այսինքն տարածքային ամբողջականության, մոռացեք ընդհանրապես միջազգային իրավունքի տեսանկյունից Արևմտյան Հայաստանի մասին, մոռացեք Նախիջևանի մասին, մոռացեք Արցախի ինքնորոշման մասին, սա լուրջ թակարդ է մեզ համար, որովհետև դրանով մենք փաստացի ճանաչում ենք Կարսի և Մոսկվայի պայմանագրերի գոյությունը։ Իսկ եթե մենք ճանաչում ենք Կարսի և Մոսկվայի պայմանագրերի գոյությունը,
նշանակում է մենք Ադրբեջանի մաս ենք համարում Նախիջևանը եւ Արցախը, որը երբեք չենք համարել փաստաթղթերով։ Եվ Արևմտյան Հայաստանի առնվազն 24000 քառակուսի կիլոմետր, որի մեջ մտնում է Կարսի, Սուրմալուի գավառները, մտնում է Արարատ Սարը, մտնում է Բայազետը, մտնում է բազմաթիվ Անի քաղաքը, բոլորը մենք պաշտոնապես ճանաչելու ենք Թուրքիայի մաս։ Պատրաստ ենք մենք արդյոք դրան։ Կարող ենք անել այդ դավաճանական քայլը մեր սերունդների նկատմամբ։ Ես վստահ եմ, որ չենք կարող, բայց Նիկոլ Փաշինյանը կարող է։ Եվ պիտի նրան կանգնեցնել, ոչ թե նստել Facebook-ներում ողբուլած դնել եւ ասել ինչ անենք, եղավ։ Չէ, ոչ մի դեպքում չի կարելի, այսօր մեզ պետք չի սահմանազատում եւ սահմանագծում։ Ինչու նաեւ, սա ես իրավական տեսանկյունից ասացի, հիմա երկու նախադայությամբ ասեմ, քաղաքական եւ ռազմական տեսանկյունից։ 1994 թվականին, երբ Հայաստանը հաղթեց Ադրբեջանին, այն ժամանակ հաղթանակ էր, որտեղ կռվում էին հայերն ու ադրբեջանցները, մենք հաղթեցինք։ Իսկ այս անգամ հայերի դեմ կռվում էր, հերիք չէ, 7 տարբեր երկրների զինված ուժեր էին կռվում, գումարած դրան Հայաստանի իշխանությունն էլ ձեռքերը բարձրացրել էր, ասում էր, ինչ ուզում եք արեք, հայտնի նախկինների եւ թուրքերի անեկդոտով։ Այն ժամանակ 94 թվականին, երբ Ադրբեջանը ստորագրեց հրադադարի պայմանագիր, ասենք թե համաձայնագիր, Հայաստանը պահանջեց, որպեսզի սկսենք սահմանագծման, սահմանազատման աշխատանքներ։ Իհարկե Հայաստանը սկզբունքորեն չպահանջեց դա, եթե սկզբունքորեն պահանջեր, գուցե թե ինչ-որ բան լիներ, որովհետև Ադրբեջանը ջախջախված էր, եւ հիշում եք, որ Իլհամ Ալիևը, ներողություն, Հեյդար Ալիևը ասաց, որ մենք հավերժ կորցրել ենք Ղարաբաղը։ Կա տեսանյութ կա այդ մասին, Հեյդար Ալիևը, Հայր Ալիևը ասում է, ասում են, կորցրել են Ղարաբաղը, մենք պիտի ձեռք քաշենք դրանից։ Բայց Ադրբեջանի դիվանագիտությունը կարողացավ հասնել նրան, որ սկսեց ձգձգել, ձգձգել 1, 2, 3 եւ որևէ տեսակի փաստաթուղթ Հայաստանի հետ չստորագրվեց այդ 25 տարվա ընթացքում, որևէ տեսակի, բացի սկզբունքներից, որ այնքան որ քննարկում են, այո, մենք այս սկզբունքն ենք քննարկում, այս սկզբունքն ենք քննարկում, հայտնի գիտե Key West, Madridian, Kazanian, Սանկտ Պետերբուրգի, Վիեննայի քննարկվում ու քննարկվում էին, բայց թղթի վրա որևէ պայմանագիր չկա։ Ինչ էր անում Ադրբեջանը։ Ադրբեջանը ժամանակ էր շահում պատերազմի պատրաստվելու համար։ Եվ Ադրբեջանը լավ գիտեր, եթե ստորագրեր որևէ փաստաթուղթ, ապա ինքը միջազգային իրավունքի տեսանկյունից կկորցներ պատերազմ սկսելու հավանականությունը։ Հիմա արդյոք մենք Ադրբեջանի փորձից չպիտի դասեր քաղենք, եւ մենք եւս ձգձգենք այդ, եթե մենք թույլ ենք նույնիսկ, եթե չունենք ազգային իշխանություն, ինչ պիտի անենք։ Պիտի ձգձգենք ինչքան հնարավոր է։ Ինչքան հնարավոր է պիտի ձգձգենք եւ պատրաստվենք պատերազմի։ Վաղ թե ուշ Ադրբեջանը հարցակվելու է։ Եթե մենք Արցախը կամովին չենք տալիս, եթե մենք Սյունիքի մարզը կամովին չենք տալիս, Ադրբեջանը հարցակվելու է։ Իսկ ինչ պիտի անենք մենք։ Նորից տարածք պիտի տանք, ասենք հայրենիքը պիտի զոհաբերվի զինվորին, մարդուն։ Դա դավաճանության նման բան է։ Չէ, մենք պիտի պատրաստվենք եւ մի քանի տարի հետո, երբ Ադրբեջանը կսկսի պատերազմը, սկսենք ազատագրել մեր հողերը։ Այն ժամանակ դելիմիտացիա էլ կանենք, դեմարկացիա էլ կանենք, արդեն մեր պարտադրած տարածքներով, սահմաններով։ Պարոն Հոխիկյան, քանի որ խոսեցիք նաև Արևմտյան Հայաստանից եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ դուք մեծ կապեր ունեք նաև Արևմտյան Հայաստանում, այժմ այնտեղ հոգեբանորեն ինչ վիճակում են ապրում մեր հայրենակիցները եւ արդյոք այս ժամանակավոր պատերազմը անդրադարձել է նրանց սոցիալական, տնտեսական կամ հոգեբանական իրավիճակի վրա, ինչպես նաեւ արդյոք կարող են Աղվանստանի ներգաղթյալները խնդիրներ առաջացնել այնտեղ ապրող մեր հայրենակիցների համար։ Ցավոք սրտի, Հայաստանը երբեք չի պաշտպանել Արևմտյան Հայաստանի իր ազգակիցներին, երբեք։ Ինչքան էլ որ տարիներ շարունակ մենք մեզ նման մարդիկ փորձել են նրանց տեր կանգնել տարբեր անհատական նախաձեռնություններով, պետականությունը ոչինչ չի արել այդ մարդկանց համար։ Այսօր պատերազմից հետո նրանց մոտ եւս հոգեբանական ծանր շրջան է, ապաթիա է, որովհետեւ անկումային տրամադրություններ են։ Մարդիկ մեծ հույսեր էին կապում հայրենիքի հետ, մարդիկ ազգային վերազարթունք էին ապրում
Եվ հանկարծ հասկանում եմ, որ ամոթ է հայ լինելը, որովհետև հայը կարող է այսպիսի խայտառակ ձևով պարտվել թուրքին, այն էլ ինչպես պարտվել, կազմակերպված, չկռվել թուրքի դեմ. Ես զինվորին նկատի չունեմ, ես պետականությունը նկատի ունեմ, զինվորը հերոսաբար է կռվել. Աֆղանստանից, դե Թուրքիան փորձում է թույլ չտալ, որ Աֆղանստանից մարդիկ մտնեն Թուրքիա, բայց հավատացեք, նրանք չեն գա արևմտյան Հայաստանի տարածք, Աֆղանստանի բնակիչները, նրանք ավելի շատ կգնան Կիլիկիայի տարածք, նրանք ավելի շատ այդ Անտալիա եւ այլն այդ հատվածներում, Ուրֆա եւ մեկ էլ այն թափ, հիմնականում փախստականները այն հատվածներում են, այնտեղ էլ հայեր շատ կան, բայց եթե բուն արևմտյան Հայաստանը նկատի ունեք, զուտ հոգեբանական խնդիր է, սոցիալական խնդիրներն էլ միշտ եղել են եւ կան եւ կլինեն։ Թերևս եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, պարոն Հոխիկյան, մենք ունենք պոտենցիալ այս փոթորկից դուրս գալու համար մինիմալ կորուստներով։ Պոտենցիալ միշտ ունենք, այլ հարց է ցանկություն ունենք թե չունենք։ Երբ դու կարող ես շատ հզոր լինել, հզոր պոտենցիալով, բայց քեզ պարտված համարել եւ վերջ, դու կարող ես միշտ պարտվել։ Եվ հակառակը, քեզ պարտված չհամարել, հոգեբանորեն այստեղով ուժեղ լինել, համառ լինել, անկոտրում լինել եւ հաղթել։ Եվ պատմությունը բազմաթիվ այդպիսի դեպքեր գիտի, հենց մերս հետ կապված։ Ես քիչ առաջ հիշեցրի 1990-ականների պատմությունը, երբ թշնամին գրավել էր Արցախի մեծ մասը, բան չէր մնացել Արցախից։ Եվ ինչպես կարողացան մեր հայրերը եւ պապերը, հայրերը ավելի շուտ, ինչպես կարողացան ոտքի կանգնել, ինչպես կարողացան ազատագրել Արցախը։ Այն ժամանակ էլ էր լուրջ խնդիր, որ զենք կար, որ քաղաքական հնարավորություն կար, ոչ Ռուսաստանն էր զորք ուղարկել այստեղ, ոչինչ չունեինք, հիմա գոնե մի քիչ զենք ունենք, չունեինք ոչինչ, բայց կարողացանք, չէ՞, ազատագրել մեր հողերը։ Այո, կարող ենք եւ պարտավոր ենք, պարտավոր ենք մեր մեջքը շտկել, պարտավոր ենք միասնական լինել անկախ քաղաքական հայացքներից։ Գիտեք, այսօր մենք, մեր ազգը բաժանվել է Ռոբերտ Քոչարյանականների ու Նիկոլ Փաշինյանականների։ Ռոբերտ Քոչարյանը եւ Նիկոլ Փաշինյանը վաղ թե ուշ այլևս չեն լինելու, հավերժ չեն այդ մարդիկ, ինչպես հավերժ չի Ռեջեփ Էրդողանը, ինչպես հավերժ չի Պուտինը, ինչպես հավերժ չի Բայդենը, բոլորն էլ գնացող են, չէ՞, ինչ որ մի շրջան 5 տարի, 10 տարի կառավարում գնում են։ Նիկոլ Փաշինյանն էլ է, չէ՞, գնալու։ Ռոբերտ Քոչարյանն էլ է գնալու։ Այդ մարդիկ, որոնք այսպես բաժանվել են մեր ճամբարների եւ իրար ատում են, վաղը ինչպես են նայելու իրար երեսի, վաղը, որ պետականություն կորցրին, ինչպես են նայելու իրենց երեխաների երեսին, ինչ են ասելու, ասելու են, ես Քոչարյանական էի, այն Պողոսն էլ Նիկոլական էր, բան արեցինք, մենք իրար էինք ուտում, իսկ թուրքը մեզ էր ուտում։ Այդ երեխան թքելու է այդ մարդու երեսին, ասելու է, կներեք այդ բառի համար, ասելու է, բայց դու մարդ չես ընդհանրապես, դու հայ չես։ Դրա համար պետք է ուշքի գանք, պետք է մի կողմ թողնենք մեր քաղաքական նախասիրությունները, մի կողմ թողնենք Նիկոլ ենք սիրում, Քոչարյան ենք սիրում, թե Սերժ Սարգսյան, թե ում, սիրենք մեր երկիրը, առաջին հերթին սիրենք մեր երկիրը, անձերը չսիրենք, երկիրը սիրենք, հողը սիրենք, ապրենք այդ երկրով։ Հասկանում եք, երբ որ այդ մարդիկ, ես վերջերս սոցիալական, սոցիոլոգիական հարցում էի անում, 4000-ից ավել մարդ մասնակցեց հարցման, ընդամենը 25%-ն էր երբևէ Արցախում եղել։ Եթե դու չես եղել Արցախում, դու քո երկրի ինչ-որ, դու ինչպես կարող ես սիրել այդ երկիրը։ Պետք է սիրել, զգալ երկիրը, քո մեջ զգալ, քեզ զգալ երկրի մեջ։ Երկրի ամեն մի կտորը, իմ որ ասում է, համբուրում եմ իմ երկրի հողը, դա ուղղակի ասելով չէ, պետք է համբուրել այդ երկրի հողը։ Այդ երկրի հողի մեջ պետք է տեսնել քո անցյալը, պետք է զգալ Հայկ Նահապետի քայլած ճանապարը, պետք է զգալ քո պապերին, տատերին, ծնողներին, պետք է զգալ այդ մարդկան շունչը, արյունը պետք է զգալ։ Ոչ թե ուղղակի Նիկոլին սիրում եմ, ոչինչ, ուռնուխը տանք, Ռոբերտ Քոչարյանին սիրում եմ, հա, բան անենք, չգիտեմ, էս անենք, այն անենք, չէ, այդպես չի։ Անձերը չեն երկիրը, հայրենիքն է։ Շնորհակալ ենք, ես եմ շնորհակալ։
Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք մեդիա փորձագետ Նայիրի Հոխիկյանի հետ։ Կհանդիպենք։